երկրի վրա ջրհեղեղ պիտի բերեմ, ամեն մարմին կորցնելու համար, երկրի վրա ու երկնքի տակ ամեն կենդանության շունչ ունեցող պիտի ոչնչանա։ Աստվածաշնչյան պատմությունները միշտ էլ եղել են մարդկության հետաքրքրասիրության առանցքում, սակայն դրանց մեջ կան որոշ իրադարձություններ, որոնք արժանացել են հատուկ ուշադրության։ Ողջույն։ Այսօր խոսելու ենք համաշխարհային ջրհեղեղի, Աստծո ընտրյալ Նոյի և նրա որդիների ձեռքով կառուցված առեղծվածային տապանի մասին։ Ինչու է Նոյան տապանի պատմությունը մինչև այսօր հուզում բոլորին, գիտնականներից մինչև եկեղեցու սպասավորներ։ Ինչ ուսումնասիրություններ են կատարվել այդ ուղությամբ, ովքեր են, որ Արարատ լեռն են բարձրացել հատուկ Նոյան տապանի հետքերով և ինչ են գտել նրանք։ Աստվածաշնչի ծննդոց գրքում նկարագրվող հսկա տապանը Նոյը կառուցել է Աստծո պատվերով, իր ընտանիքն ու կենդանական աշխարհը մեծ ջրհեղեղից փրկելու համար։ Աստվածաշունչը դարձյալ փաստում է, որ ջրհեղեղի ավարտից հետո այն հանգրվանել է Արարատ լեռան վրա։ Եվ քանի որ այն մարդկության փրկության վարկածներից մեկն է, ապա արդեն քանի դար բազմաթիվ արշավախմբեր և ուսումնասիրողներ բարձրանում են Արարատ լեռը տապանը գտնելու հույսով։ Ես երկու անգամ բարձրացել եմ գագաթ, խումբ եմ տարել, ճանաչում եմ բազմաթիվ մարդկանց, ովքեր Արարատ լեռան գագաթը բարձրացել են։ Առայժմ ես դեռ չեմ լսել դեպք, եթե ինչ-որ մեկը կարող է հստակորեն փաստել, որ Նոյան տապան գոյություն ունի և Արարատ լեռան վրա է։ Միգուցե և կա, կարող է եղել է, բայց չկա հիմա, բայց այս պահին ես անձամբ չունեմ այդ դրա մասին տվյալներ և կարծում եմ, որ իրոք չկա։ Ջրհեղեղի վերաբերյալ նկարագրություններ հանդիպում են ոչ միայն Աստվածաշնչում, այլ նաև շումերների էպոսներում, հինդուների, հույների, ավանդազրույցներում, հետագայում նաև Ղուրանում։ Բրիտանացի նշանավոր պատմաբան, ասորագետ Իրվինգ Ֆինքելն իր տապանը մինչ Նոյը միջագետքից Արարատ սեպագիր պատմություններ ջրհեղեղի մասին գրքում ներկայացրել է մի շարք ապացույցներ, ըստ որոնց Նոյան տապանն իսկապես հանգրվանել է Արարատ լեռան վրա։ Գրքի հիմքում ընկած է տապանի աղյուսակներ, անունը ստացած սեպագիր արձանագրության ուսումնասիրությունը, որը թվագրվում է մեր թվարկությունից առաջ երկրորդ հազարամյակով։ Դա կարողացել է վերծանել 3700 տարեկան բաբելոնական կավե տախտակի վրա Նոյի նախատիպի վերաբերյալ կատարված նկարագրությունը։ Ընդհանուր առմամբ հայտնի են մի քանի սեպագիր աղյուսակ, որոնց վրա նկարագրվում է ջրհեղեղի պատմությունը, սակայն Ֆինքելը պնդում է, որ սա առաջինն է, որի վրա նկարագրվում է նավի արտաքին տեսքը, և հենց դրանով էլ առավել հետաքրքրական է։ Ինչ է ձեր համար տապանը, եթե դա կա, ինչ կտա ձեզ, և եթե դա չկա, ինչ կտա դա ձեզ։ Մի հատ կողմնորոշվեք և հասկացեք, սիմվոլա պատմականության, սիմվոլա, որ հայերը հինավուրց ժողովուրդ են և հինավուրց երկիր վրա են ապրում, և որ քանի որ տապանը գտնվում է Արարատ լեռան վրա և Արարատ լեռը հայերը համարում են իրենց բնորանը, ուրեմն ըստ երևույթին դա սիմվոլա հայության համար, հա՞։ Հիմա բայց պետք է իրականում ճշտել մարդկային տեսակետից, թե ինչ կտա ձեզ այն փաստը, որ տապանը գոյություն ունի, և ինչ կտա, որը եթե տապանը գոյություն չունի։ Ինձ համար տապանի գոյությունը և ոչ գոյությունը և ոչինչ է, և ամեն ինչ է։ Այն բանը, որ համաշխարհային ջրհեղեղի մասին ոչ միայն ավետարանում է գրված, այլ նաև տարբեր ազգերի, տարբեր հավաքականությունների հիշողության մշակույթի մեջ գոյություն ունի նման բան, դա փաստում է, որ ժամանակին այդպիսի մի բան եղել է։ Աշխարհը ջրով պատվել է, մարդիկ մահացել են, և ինչ որ մեկը, ոչ նաև ուրիշներ են, բայց նաև կոնկրետ ինչ որ մեկի մասին պատմվում է, որ այո, նա կառուցել է ինչ որ նավ, և դրանով ինքը իրեն և ամբողջ ընտանիքին փրկել է։ 1872 թվականին բրիտանական թանգարանի աշխատակից Ջորջ Սմիթը վերցանում է շումերական Գիլգամեշի մասին էպոսը և ակնհայտ նմանություն հայտնաբերում այդ լեգենդի և Նոյի մասին աստվածաշնչյան պատմության միջև։ Դա դառնում է պատճառներից մեկը, որպեսզի Նոյի մասին պատմության շուրջ կասկածներն ավելի թանձրանան, դարերի ընթացքում կուտակելով բազմաթիվ անուղակի վկայություններ, ինչպես Նոյան տապանի գոյության, այնպես էլ հերքման վերաբերյալ։ Ջրհեղեղի հավաստիության վերաբերյալ վարկածները տարբեր են և իրարամերժ։
Ոմանք վստահ են, որ սա ընդամենը կրոնական պատմություն է, որը հանդիպում է հատկապես միջակետքի ժողովուրդների առասպելներում։ Ոմանք էլ պնդում են, որ Արարատ Լեռնդյան և Հարաբխային ապարների արանքում հայտնաբերված մնացորդները անմիջական կապ ունեն Աստվածաշնչում նկարագրվող տապանի հետ։ Իրականում շատ քիչ բան է հայտնի, թե ով է եղել Նոյը։ Շատերի կարծիքով նա եղել է նավարար և ունեցել է իր նավը Արարատ Լեռան մոտակայքում Վանալճում, որը Լեռնալանջից հեռու է 80-ից 90 կիլոմետրով և հավասար է մեծ ու փոքր Արարատների միջև եղող բաժանարար հատվածին։ Ըստ այս վարկածի, երկարատև անձրևները բարձրացրել են նավը, հասցնելով այն Արարատ Լեռան վրա։ Այս տեսակետի հեղինակները վստահ են, որ այդ ժամանակներում հեռավոր վայրերից փոթորկվող ալիքներով հաջող նավարկություն կատարելն անհնար կլիներ, ուստի պնդում են, որ Նոյն ապրել է հենց հայկական լեռնաշխարում և ջրհեղեղից փրկվելով շարունակել է մնալ նույն տեղում, հիմք դնելով նոր հասարակության համար և Արարատյան դաշտավայրը դարձնելով նոր մարդկության բնորան։ Արարատ, Արայի Արատ, Հուր Արտա, Հարա Հարա, որ նշանակում է Լերինք Լերանց, Արիա Վարդա, Արարատից է Նոյն առաջին նիջել դեպի հարավարևելք, որտեղից էլ բխում է տարածաշրջանի անվանումը՝ Նախիջևան։ Ուզենայի հավատալ, որ իսկապես Նոյն տապանը գոյություն ուներ, որ իսկապես մասիսն էր այդ կանգառը, որտեղ կանգնեց, որ իջան ներքև Նախիջևան, որ այնտեղից մենք շարժվեցինք դեպի մարդկությունը նորից վերածնվեց։ Ես շատ կուզենամ դրան հավատամ, բայց այստեղ մտնում եմ երկրորդ հարցը։ Այն բոլոր կենթանիները, որոնք այնտեղ էին, իսկ դրանք բոլորն էին, որոնք այն աշխարհ մոլորակում, ինչի՞ չմնացին Հայաստանում, ինչի՞ մենք չունենք այսօր այստեղ փիղ, ինչի՞ մենք այստեղ չունենք վագր, ինչի՞ չունենք կենգուրու օրինակի համար Հայաստանի տարածքում, ինչի՞ իրանք չկան այստեղ։ Այստեղ հարց է ծագում, ուր գնացին, ոնց օրինակի համար կոալաները հասան Ավստրալիա։ Նոյան տապանի շուրջ սկիզբ առնող հետաքրքրությունը պատճառ է դարձել շատ ու շատ մեծանուն գիտնականների և ուսումնասիրողների Հայաստան այցի համար։ Նույնիսկ 13-րդ դարի երկրորդ կեսին հայկական լեռնաշխարհով անցնելիս իտալացի ճանապարհորդ Մարկո Պոլոն է նկարագրություններ կատարել Արարատ Լեռան և Նոյան տապանի մասին։ Արարատ Լեռն այցելել են բազմաթիվ ուսումնասիրողներ, թեև նրանցից որևէ մեկին չի հաջողվել վերջնական արդյունքի հասնել, սակայն շատերը պնդում են, որ տեսել են տապանի մնացորդներ։ Առաջին մարդով սկսել է փնտրել Նոյան տապանը եղել է 4-րդ դարի եկեղեցական գործիչ, մեծ հայքում քրիստոնեություն քարոզող հայրապետ Հակոբ Մծպնեցին։ Կա մի ավանդություն, ըստ որի Սուրբ Հակոբ, իմանալով, որ Մծբինի շրջակայքի բնակիչները թեև ընդունել են քրիստոնեությունը, սակայն ծաղրում են ջրհեղեղի ու տապանի մասին պատմությունը, որոշում է անձամբ բարձրանալ Լեռն ու այնտեղից ապացույց բերել։ Ըստ ավանդության, Լեռ բարձրանալիս հոգնել է և որոշել քնել Լեռան լանջին։ Քնած ժամանակ նրան այցելում է Աստծո հրեշտակը և կողքին դնում տապանից մի մասունք։ Հայրապետն արթնանում է, տեսնում մասունքը, գոհանում և վերադառնում Մծբին փարատելու անհավատների կասկածները։ Մծբինում կառուցվել է մի վանք, որտեղ էլ պահվում է մասունքը, որից ճառագող զորությունից բժշկվում են բազմաթիվ հիվանդներ։ Ասում են, հետագայում մասունքը տեղափոխվել է Սուրբ Էջմիածին։ Խիստ ճգնակեցության իր տառապանքներով ջուր չկար, անգամ մի տեղ անգամ գլուխը դնում է աղոթելու և այդտեղ աղբյուր է բխում և իր շրջակա ժողովուրդը խմում են և ինքը բարձրանում է, բայց մի տեղ ուղղակի Աստծո հավանական նախախնամությամբ ինքը քնում է և արթնանալով տեսնում է իր մոտ Նոյան տապանի կտորը, որտեղ հրեշտակը բերել էր, անձամբ տվել էր և այդն է, որ սա Աստված տեսավ քոչաշանքն է և նվիրաբերեց։ Հակոբ Մծպնեցուց հետո Նոյան տապանի որոնումները չեն դադարել։ Դրանք հատկապես մեծ թափ են ստացել նոր տեխնոլոգիաների հայտնության զուգընթաց։ Այսօր արդեն կան մի շարք լուսանկարներ, որոնք պատկերում են տապանի մնացորդները, թեև փոքրաթիվ չեն նաև դրանց իսկությանը չհավատացողները։ Նոյ դահնարած կերպարը։ Հիմա ձեզ ասեմ, պատկերացում եք ինքը այդ նավը լցրել է, ինչ ասես լցրել է, արա ոչիլել է լցրել։ Հասկանում եք, դա ամբողջ պատմությունը հետևյալն է, հնդկացիներն էլ ունեն, այս մեր Տիգր Եփրատի արանքում էլ է եղել, որ իբր թե այմա թերազդան գետը բարձացել էր, իրանք ասում է սաղաշխարը կործավել է, հասկանում եք ես ա էր։
Նոյան տապանի պատմությանը ես չեմ հավատում ոչ միայն այն բանի համար, որ քրիստոնյա է։ Չեմ հավատում ոչ միայն այն բանի համար, որ արդեն կան լուսանկարներ Արբանյակից արված, հա, որտեղ Արարատ լեռնագագաթին երևում են այդ մնացորդները, հա, տապանի։ Ես հավատում եմ Նոյան տապանին մի պարզ բանի համար, որովհետև ճանաչում եմ մարդուն և մարդկությանը։ Մեր մարդկությունը, մարդկային տեսակը միշտ հակում ունի գնալու դեպի չարը, ձգվելու դեպի չարությունը, դեպի վատը, դեպի պղծությունը։ Իսկ ցանկացած քաղաքակրթություն, երբ գնալով գնում ես իր հոգևոր և բարոյական դեգրադացիային, ինքը ենթակա է ոչնչացման։ Այդ իսկ պատճառով ես հավատում եմ Նոյան տապանի պատմությանը և ինչու հենց Արարատ լեռան վրա։ Տեսեք, մարդկությունը երբ հասավ իր պղծության գագաթնակետին, իր չարիքի գագաթնակետին, խնդիր առաջացավ այդ ամբողջը վերաֆորմատավորելու։ Եվ հետաքրքիրն այն է, որ վերաֆորմատավորումից հետո այն մարդկությունը, որը որ պետք է սկիզբ դներ նոր կյանքի, նոր քաղաքակրթության, սկիզբ դրեց նույն տեղը, որտեղ որ ժամանակին եղել էր դրախտը։ Հավատացեք, եթե լինի հաջորդ ջրհեղեղը, հաջորդ վերաֆորմատավորումը, ինչի վրա ես ուղակի չեմ կասկածում, ապա հաջորդ մարդկային տեսակը, որը սկիզբ կդնի մարդկային քաղաքակրթության նոր կյանքին, կլինի կրկին կլինի Հայաստանից, Արմենիայից։ Սառցապատում, ջրհեղեղ, բոլոր շերտերները պահպանված են, դա իրականություն է, նաև այդ գիտնականների կողմից ապացուցված, և որ մարդկությունը երկրորդ անգամ սկսվեց, և մեր, ինչպես դրախտը, գետերը, Տիգրիսի Եփրատը խոսում էր Հայաստանից, այդպես էլ երկրորդ կյանքը սկսվեց նույնպես Արարատյան դաշտից։ Սա թող պիտի, այսինքն պիտի մտածելու առիթ տա նաև ողջ մարդկությանը։ Մենք եթե չգնահատենք, ունեն իրենք գնահատեն։ 2007 թվականին Արարատ լեռը բարձրացել թուրք-հոնկոնգյան համատեղ մի արշավախում, որի անդամները 3 տարի անց հայտարարել են, որ գտել են Նոյան տապանի մնացորդներ։ Ավելին, պնդել են, որ նրանց հաջողվել է մտնել սառցակալած նավի ներսի հատվածը, իրականացնելով տեսա լուսանկարահանում։ Քանի որ հայտարարությունը տարածվել է լեռը բարձրանալուց մի քանի տարի անց, փաստը շատերի մոտ կասկած է հարուցել և կատարված նյութերը շատերի կողմից համարվում են համակարգչային աշխատանքի արդյունք։ Գիտնականների մի խումբ Արարատ լեռան վրա գտնված գերաններից մի մասը ենթարկել են ռադիո ածխածնային ուսումնասիրության և պարզել, որ այն 4800 տարեկան է։ Այսինքն ճիշտ այնքան, որքան կարող էր լինել Նոյի կառուցած հսկա նավը։ Նոյան տապանի ուսումնասիրությամբ զբաղվող միջազգային նամի կազմակերպության հետազոտողները պնդում են, որ 99% հավանականությամբ նրանք Արարատ լեռան վրա գտել են հենց տապանից մնացած հնագույն տախտակներ, որոնք ըստ նրանց պահպանվել են լեռանդյան և հրաբխային ապարների արանքում։ Նաև ընդգծում են, որ այդ տախտակների վրա նկատվող անհարթությունները հիշեցնում են փորակներ, որոնք շինարարության մեջ օգտագործվել են նախքան մեխերի գործածությունը։ 1956 թվականին մի ֆրանսիացի, ՆԱՏՕ-ի ծառայող, զինծառայող Ֆերդինանդ Նավարան տղա հետ բարձանում են Արարատ և իջացնում են մի փայտի կտոր մոտ մի մետր երկարությամբ, ու այդ Նավարան ուղարկում է այդ փայտի մասունքները 16 աշխարհի 16 համալսարաններ, ու բոլոր համալսարաններից պատասխանը ստացվում է, որ դա մոտ 6000 տարեկանը, ինչը համապատասխանում է Աստվածաշնչի տարեթվին տապանի, բայց ոչ մի համալսարան համարձակություն չունենում ասել, որ դա հենց տապանի մասունքը, չնայած զուտրամաբանության էլ ինչի մասունք կարող է լինել։ Արշավախմբերի մեծ մասը հսկանավը որոնել են հենց Արարատ լեռան վրա, սակայն մի քանի հետազոտողների կարծիքով այն կարող էր հանգրվանել նաև Իրանի մոտակա լեռների վրա, որի մերձակայքում 2007 թվականին Բլրի լանջի վրա հայտնաբերվել էր տարօրինակ ժայռային գոյացություն քարացած փայտե ճառագայթների նմանությամբ։ Այդ գոյացության երկարությունը եղել է մոտավորապես 120 մետր, որը համընկնում է տապանի մոտավոր չափին։ Բացի այդ, օբյեկտի շրջակայքում հայտնաբերվել են նաև ծովային կյանքի մնացորդներ, ինչից հնարավոր է ենթադրել, որ այն ինչ-որ ժամանակ եղել է օվկիանոսում։ 13-րդ դարի հայտնի ֆրանսիացի ճանապարհորդ Գիյոմ դե Ռուբրուկը, հետաքրքրված լինելով արևելյան ժողովուրդների մշակույթով, ծանոթանալով և ուսումնասիրելով հայերի պատմությունն ու ազգային սովորույթները, նշել է.
որ հայերն Արարատ լեռը համարում են սրբավայր եւ հաճախ չեն բարձրանում ոչ այնքան վերելքի դժվարության, այլ այդ սրբությունը չփոխելու համար։ Նոյան տապանի գոյությամբ փաստն ու աստվածաշնչի ճշմարտացիությունը հերքող գիտնականները կարծում են, որ երկիր մոլորակի ջրային պաշարների 2%-ից պակաս մասը գտնվում է սառած վիճակում։ Եվ եթե նույնիսկ դրանք բոլորը միասին հալվեն, ապա համաշխարհային օվկիանոսի մակարդակը հազիվ կարողանա բարձրանալ ընդամենը 100 մետրով։ Հազարամյակներ առաջ երկրի ռելիեֆն էականորեն չի տարբերվել այժմիականից, ուստի լեռները ջրով ծածկված լինելու փաստն անհնար է, եւ նույնիսկ 40 օր անընդհատ տևող անձրևի պարագայում դա տեղի ունենալ չի կարող։ Այս տարածքում այդ ժամանակ չեն իմացել, որ Էվերեստ գոյություն ունի, չեմ անում այնտեղ Պամիրը գոյություն ունի, որ 7000 է։ Ամենամեծ սարը եղել է Արարատը, ամենաբարձր։ Չեն ժամանակ չինացիների հետ բան կապ չունեն, չեն իմանում չինացի կա, այնտեղ չեմ անում, ինչ ասա, ճապոնացիների հետ, հնդիկներ կան, չեն իմացել։ Այդ հետագայում նոր արդեն իմացել է, որ աշխարհը մեծ է։ Դրա համար ասում են ըստեղ, հա, եթե այնտեղ տապանել կա, ինչ որ նկարներ են ցույց տալի, մեկը փետը բերի, այնտեղ նայի, թես փետը երբար եղել է, այնպես հեշտ բան է, ուգլիվադարանի բանով փորձում է, և ասում են, ուղի քանի դար առաջ է եղել այդ փայտը։ Հետո պատկերացում եք, երկու հատ փիղ, այնտեղ ոչ մի այդ մեծ անասուններին լցնես, այդ ի՞նչ նավ է սարքելու, այդ ի՞նչ տեխնոլոգիայով է սարքելու։ Երբ որ այդ ժամանակ պապիրուսային բաները, նավակներն եղել, որը կարող էր ասենք դե վերցնել մի 15 հոգի, մի հատ փիղ մտներ, կսուզվեր, այդ ի՞նչ տեխնոլոգիաներով է նա։ Քրիստոնյա աստվածաբանների կարծիքով մեծ ջրհեղեղը պատմական կատարված փաստ է, իսկ տապանը Քրիստոսի եկեղեցու խորհրդապատկերն է։ Քրիստոնյական վարդապետության և աստվածաշնչյան ճշմարտության վերլուծության համատեքստում Նոյան տապանը փրկության տաճարի խորհրդանիշն է, և հենց այդ օրինակը լինելու համար էլ հավանաբար ներառվել է Սուրբ գրքում։ Աշխարհի այդ մեծագույն մասունքը, Նոյան տապանի մասունքը, նա գտնվում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնում, և այն հատուկ տուփի մեջ է, և մեր ժողովրդի համար սիրելի ու պաշտելի, որովհետև վերջապես նույնն էր, որ իջավ Մասիսից և Էջմիածնում, որտեղ հիմա մեր Մայրաթորն է, առաջի պատարագը մատուցեց, այսինքն ողջակեզը, և այնտեղ է, որ գինին խմեց, որտեղ Հարազան դաշտի խաղողն էր այնտեղ, և շարունակվեց մարդկային կյանքը։ Ցանկացած հոգևոր բնույթի տեքստ և գրականություն, հատկապես աստվածաշունչը, պետք չէ ընկալել միայն ուղղակի իմաստով, չնկատելով այլաբանությունն ու խորհրդապատկերումը։ Ինչպես աստվածային ժամանակը, օրերն ու տարիները կարող են չհամապատասխանել մեր պատկերացրած չափումներին, այնպես էլ նկարագրվող պատմությունները կարող են ունենալ ոչ միայն ֆիզիկական, նյութական, այլև հոգևոր նշանակություն։ Ուստի հարկ կա Նոյան տապանի իրողությանը մոտենալ նաև այս տեսանկյունից։ Արարատ լեռան վրա Նոյան տապանի հանգրվանելու վերաբերյալ փաստի քննությունն ու ուսումնասիրությունը շատերին է վարկություն պատճառել։ Նույնիսկ երբ Ֆրիդրիխ Պարոտի հայտնի արշավախումբը հասել է մինչև Արարատի անառիկ գագաթ, Անդրկովկասի հայկական մարզի վարչության խորհրդական եկամուտների և պետական տուրքի վարչության պետ Իվան Շոպենը մի զրպարտական հոդված է գրել, ըստ որի արշավախմբին չի հաջողվել հասնել լեռան գագաթ։ 1829 թվականին ազգությամբ գերմանացի գիտնական Ֆրիդրիխ Պարոտը աստվածաշնչյան տապանի հետքերով բարձրացավ Արարատ լեռը, երկար ամիսներ անցկացնելով այդ տարածքում և կատարելով բազմաթիվ հետազոտություններ, սակայն որևէ հավաստի ապացույց այդպես էլ չկարողացավ գտնել։ Ի տարբերություն Պարոտի, ռուս հետազոտող Վլադիմիր Ռոսկովիցկին լեռը բարձրանալուց հետո հայտարարեց, որ գագաթի հատվածում հայտնաբերել է սառույցի տակ թաղված նավի մնացորդներ։ Ռուսական իշխանությունն անմիջապես արշավախումբ է ուղարկում փաստի իսկությունը ճշտելու համար։ Փաստահավաք խումբը հերքում է Ռոսկովիցկինի հայտարարությունն ասելով, որ դրանք ոչ թե Նոյի տապանի, այլ դրա նմանությամբ ինչ-որ նավի մնացորդներ են։ 1917 թվականին հեղափոխության մեկնարկով այդ ողջ փաստերն ու հակափաստարկներն անհետանում են։ Ես ձեզ ներկայացնում եմ այս ծայրերիզը, որտեղ
նկարահանված են փաստեր իրական Նոյան տապանի վերաբերյալ եւ նկարահանել են մարդիկ, որոնք ոչ միայն երկնքից են տեսել այն, այլ նաեւ տեղում հետազոտական աշխատանքներ են կատարել։ Ձայներիզը չի ցուցադրվել, այն եղել է գաղտնի, եւ այն մարդիկ, ովքեր կատարել են այս աշխատանքը իրենց կենթանության օրոք, ինձ նվիրեցին այն, քանի որ ես շատ էի խնդրել, եւ այսօր ես իրավունք եմ համարում Ձայներիզը տալ Արմենիա հերոստատեսությանը, ցուցադրելու այն մեր հանրությանը, որպեսզի մարդիկ իմանան, որ Նոյան տապանը իրողություն է եւ որ կյանքը վերածնունդ է ապրել Արարատյան դաշտավարից։ Նոյան տապանի հետքերով Արարատ լեռը բարձրացող գիտնականները շատ են եղել։ Այս համատեքստում բավականին կարևոր եւ հետաքրքիր են եղել ամերիկացի դիեզերագնաց Ջեյմս Իրվինի բացահայտումները։ Ջեյմ Իրվինն այն հետազոտողներից էր, որ պնդում էր Արարատի վրա Նոյան տապանի գոյությունը։ 1973 թվականից ի վեր նա 6 անգամ բարձրացել է լեռան գագաթ հետքեր գտնելու, որպեսզի կարողանա գիտական ու նյութական մակարդակում տալ Աստծո գոյության վերջնական հավաստի ապացույցը։ Թեև Իրվինին չի հաջողվել գտնել լուրջ փաստեր, սակայն աստվածաշնչյան պատմությունների ուսումնասիրությունների շնորհիվ նա դարձել է վերածնված քրիստոնյա։ Աշխարհը վերածավ, մարդկությունը վերածավ եւ կրկին Հայաստանում վերհառնեց։ Հարցը այստեղ է ոչ այնքան Նոյի տապան կառուցելու մեջ է, Նոյան տապանն է, այլ Երևույթը, որ դրախտավայրը ստեղծված էր այնտեղ, որտեղից սկիզբ են առնում անառարկելիորեն երկու գետերը հայտնի են՝ Տիգրան, Տիգրիս եւ Եփրատ, Գիհոն եւ Փիսոն, որ ենթադրում են Ջորոխ եւ Արաքս, բայց այդ երկուսը հաստատ հայտնի են, դրանք սկիզբ են առնում հայկական լեռնաշխարից եւ հետո Նոյան տապանը նույնպես, այսինքն դա համամարտկային մեր երկրամասի, մեր Աստծո կողմից մեզ տրված հայրենիքի կարևորության, համամարտկային կարևորության խորհրդանիշն է։ 1957 թվականին թուրքական բանակի օդաչուներից մեկի վերևի ծառված լուսանկարում երևացել են գոյացություններ, որոնք հիշեցրել են նավի մնացորդներ։ 1977 թվականին աստվածաշնչյան պատմությունների սիրահար ամերիկացի ուսումնասիրող Ռոն Ուայթը հասել է այդ վայր, գտել մի հսկայական նավանման օբյեկտ, որի մնացորդներից հանձնել է հետազոտման։ Հետազոտող երկրաբանության պրոֆեսոր Լարի Քոլինզը պնդել է, որ այն կավի նմուշ է եւ որևէ կապ չունի քարացած փայտի հետ։ Եթե Նոյան տապանը շատերն են որոնում Արարատ լեռան վրա, ուրեմն կամա թե ակամա ընդունում են, որ մեծ ջրհեղեղից հետո մարդկության փրկության օրանը եղել է Հայաստանը։ Ոմանք ասում են, որ Նոյի ու ջրհեղեղի պատմությունն իրական է, սակայն տապանը հանգրվանել է ոչ թե Արարատի, այլ Թոնդրակի շրջակայքում, որը գտնվում է 30 կիլոմետր Արարատից հարավ։ Ոմանք Արարատի վրա որևէ հետք չգտնելով հայտարարում են, որ հնարված են թե Նոյի, թե տապանի մասին բոլոր պատումները։ Ոմանք էլ կապում են երկրագնդի կլիմայի գլոբալ փոփոխությունների կամ երկրագնդի վրա որևէ խոշոր տիեզերական մարմնի անկման հետ, որն ուժեղ ցնցում առաջացնելով գետերի, ծովերի և օվկիանոսների ջրային զանգվածները միաժամանակ դուրս է հանել ափերից և հեղեղել ցամաքները։ 2000 թվականի արշավի կազմակերպման պատմությունը ձեզ կներկայացնեն, երևի կամ արդեն դուք տեղյակ եք այդ պատմության մասին։ Հիմնական նպատակը Արարատ բարձանալը եւ Նոյան տապանը փորձել հասնել Նոյան տապանին, եւ դրան նպաստեց տարվա տաք լինելը եւ սինոպտիկների պրոգնոզով այդ տարի ամենաշատ մեծ հավանականություններ, որ տապանը սառցե ծածկույթի տակից դուրս եկած կնի եւ նրան տեսնելու հավանականությունը երևի ամենամեծն էր։ Այդ իսկ պատճառով այդ միջոցառմանը մասնակցում էին նաեւ հայտնի տապանագետներ, ես անունները իհարկե չեմ հիշում, բայց իտալացիներ էին, եւ նրանց հետ ահագին օգնող անձնակ կազմ կար, որոնք ակնկալում էին բարձանալ եւ գտնել Նոյան տապանը։ Եվ մասնակիցներից մեկը պնդում էր, որ ինքը հասել է այնտեղ եւ անձամբ տեսել է այդ ամենը։ Տարբեր մարդկանց հետ շփվել եմ այդ խմբի մեջ, այդ մի քանի օրվա մեջ, եղել են լրագրողներ, եղել են գիտնականներ, հոգեվորականներ եւ այլն։ Ես կարամ բանի մասին, այսինքն խոսակցություններ են եղել, այո, եւ մարդիկ հիմնականում այդ էքսպեդիցիայի, ասպես ասած, մասնակցող մարդիկ հիմնականում հավատացողներ էին, որ այո, այդպիսի բան կա, Նոյան տապանը գոյություն ունի, եւ կային մարդիկ, որ
տարիներ շարունակ ուսումնասիրել են, այդ խնդրով զբաղվել են, գնացել եկել են եւ այլն, եւ վստահ են, որ Նոյան Տապանը գոյություն ունի Արարատ լեռան վրա։ Նոյան Տապանը պահված է բնության կողմից, եւ նա աստծո կամքով կբացի տեսարանը եւ մարդիկ իրեն կտեսնեն այն պահին, երբ որ Մոշիախի երկրորդ գալը կգա։ Եվ դրանից հետո կսկսվի ապոկալիպսիսը եւ այլն եւ այլն։ Դրա համար Անջելո Պալիգոն մենք մի քիչ քիչ ենք հետո շփվում, որովհետեւ անդադ գրում էր, որ ահա այսինչ մեկնության համաձայն ակապալիպսիսը սկսվում է։ Ասեցի ինքնաթիռի Թոմսեր արեք, եկեք Երևան, որովհետեւ ստեղից փչովի մագուկներով Արարատ լեռան գագաթը հասնելը շատ ավելի հեշտ է, 45 կիլոմետր ուղիղ։ Այսինքն մենք իրար հետ կատակում էինք, բայց իրանք շատ լուրջ կրոնական հիմք էին դրել դրա մեջ, լուրջ աշխատում են այդ ուղությամբ։ Ես չեմ կարող ինձ վերագրել այդ մարդկանց շարքին, ովքեր որ իր ամբողջ կյանքը նվիրել է Նոյան Տապանի գտնելուն, իսկ այդ մարդիկ իրենց կյանքը ամբողջովին նվիրել են Տապանի գտնելուն։ Կարծիք կա նաև, որ որոշ պետությունների կողմից անընդհատ փորձեր է արվում գաղտնի պահել Նոյան Տապանի գոյության վերաբերյալ ճշմարտությունը։ Ինչու, ովքեր և ինչ պատճառով են փորձում կոծկել փաստերն ու ապացույցները։ Աստվածաշնչյան Նոյան Տապանն ամենայն հավանականությամբ գտնվում է մեծ և փոքր Արարատների միջև, որտեղ իմ ենթադրությամբ կան գաղտնի ռեժիմի օբյեկտներ։ Այսպիսի վարկած է հայտնել ռուսհայտնի լեռնագնաց Վլադիմիր Շատաևը, ով Տապանի որոնմամբ զբաղվել է երկար տարիներ և Արարատ լեռը բարձրացել է բոլոր հնարավոր կերպերով։ Լեռնագնացի վկայմամբ Արարատի արևելյան լանջին գտնվելու ժամանակ անձամբ տեսել է, թե ինչպես են մեքենաներ մտնում իր նշած գաղտնի տարածքն ու անհետանում գետնի տակ։ Նա վստահ է, որ Տապանի որոնումներն իրականացնելու համար ոմանք մեծ խոչընդոտներ են ստեղծում։ Շատաևը կարծում է, որ նավի մասունքները պետք է լինեն հավերժական սառույցի տակ 3800-ից 4200 մետր բարձրության վրա։ Ուրեմն տեսականորեն Տապանը կարող է լինել Արարատի գագաթում, որտեղ ըստ Աստվածաշնչի իր բարձրությունը 12.5 մետր է, իսկ Սառցադաշտի, Սուրբ Հակոբի Սառցադաշտը կոչվում, 30 մետր է հաստությունը։ Այսինքն տեսականորեն կարող է գտնվի Սառցադաշտի տակ, բայց բոլորը, ով ծանոթ է աշխարհագրությանը, դպրոցական կուրսից գիտեն, որ բոլոր Սառցադաշտերը շարժվում են, միշտ սահում են իրանք վերևից ներքև։ Եվ օրինակ Կովկասում, Էլբրուսի մոտակայքում շատ հաճախ հիմա կարելի հայտնաբերել զենք, որը սառույցը դուսաբերում, նույնիսկ դիակներ, թե սովետական զինվորների, թե գերմանական և այլ։ Այսինքն Սառցադաշտը միշտ սենց պտտվում է և ինչ-որ մի բան, օրինակ ես վերջերս կարդացի Ալպերում մի լեռնագնացի դիակ ենք թե, որը 36 տարի առաջ էր զոհվել Ալպերում և հիմա նոր գտել են, այսինքն նոր Սառցադաշտը միադիակը բարձացրել։ Իտալացի քիմիկոս, լեռնագնաց, ուսումնասիրող Անջելո Պալեգոն 35 տարի շարունակ զբաղվել է Նոյան Տապանի հետազոտությամբ։ Նա Արարատ լեռան վրա եղել է 17 անգամ և վստահորեն պնդել է, որ այնտեղ կան բազմաթիվ փաստեր, որոնք վկայում են Նոյան Տապանի գոյության մասին։ 1986 թվականից Անջելո Պալեգոն Արարատ լեռան վրա Նոյան Տապանն էր փնտրում և հույս ուներ, որ Տապանը հայտնաբերելու դեպքում մարդիկ կհավատան Նոյի ջրհեղեղին, սխալ չեն գործի և աշխարհում կտիրի խաղաղություն։ Այդ պատճառով էլ նա յուրաքանչյուր տարի հետազոտություններ կատարելու համար Դողու Բայազետ էր գալիս։ Պատմել է Թուրքիայում Պալեգոյի որդու վստահված անձը Մուրադ Շահինը։ Իտալացի գիտնական այնքան է տարված եղել հայկական լեռնաշխարհի պատմությամբ Նոյան Տապանի Արարատ լեռան վրա հանգրվանելու իր համոզմունքով, որ ցանկություն է հայտնել մահից հետո թաղվել լեռան մերձակայքում։ Պալեգոն անընդհատ դա էր պատմում, որ կա, ինքը կեսը կոտրված է, վիհի մեջն է, կեսը ասում էր վիհի մեջն է, մնացած կեսը դուրսն է, մոտենալը ասում էր կարող ենք, վտանգավոր է մոտենալը շատ, բայց մեր բախտից այդ տարի ձյուն համարյա թե չեղավ, տոյս հալվեց ձյունը, շատ հետաքրքիր էր, որ այդ մեր ուխտագնացության, այդ մեր վերելքի ժամանակ այդպիսի հանակ եղավ, ինք ասում էր կմտենանք, վստահ եմ ասում էր, որ խնդիր չենք ունենալու մոտենալու, իսկ այն կեսը, որ վիհի մեջ էր, դա իհարկե մի քիչ հնարավոր չէր լինի մոտենալ իր ասելու, բայց կեսին մոտենալու էինք անպայման,
ինքը մտածել է 13 անգամ ասում էր ես գնացել եմ գիշերներն եմ գնացել թաքուն եմ գնացել մենակ եմ բարձրացել թաքուն քրդերին ինչ որ համոզելով իրենք քրդեր իրենց ճանապարհել են նահակին տեղեր հա ինքը դրան վերապրում ինքը միայն նոյան տապանով վերապրում Անջելո Պանլեգոյին էլ հանդիպեցինք ինքին բավականին լուրջ ծծեր ցույց տվեց ֆոտոներ ցույց տվեց ու մի կտոր փայտ ցույց տվեց որը անալիզ քիմիական բանի են ենթարկել հետ ազոտության ընդ որում տարբեր երկրներ կարծեմ Իսպանիա ու Գերմանիա կարծեմ Իսպանիա բայց Գերմանիան ազատ էր երկուսի մեջ էլ կենթանական միզանյութի հետ կար մոտ 6000 տարեկան այդ փայտի կտորին գցել էր մոտապես այն տարածքից որտեղ նոյան տապանը ենթադրաբար փոչի մի մասը սառույցի մեջ կար Այդ փայտը իր հետ էր, ես անձամբ այդ հատ իմ ծերս բռնել եմ։ Պալեգոյի որդին Ստեֆանո Պալեգոն ստանձնել է կատարել հոր վերջին ցանկությունը եւ Իտալիայի հյուպատոսության միջնորդությամբ Արարատն այդքան սիրող գիտնականին հուղարկավորել Բայազետի նոր գերեզմանատներից մեկում՝ Արարատ Լերան մոտ։ Գիտեք 1800-ական թվականների սկզբին երկրաշարժը եղել։ Տապանը կիսովչապ կախված է եղել Մասիսի վրա այդ վիհը որ կա ավելի խորացել է այդ երկրաշարժի ժամանակ։ Երկրաշարժի ժամանակ տապանի մեծ մասը ծանրել է, կոտրվել, իջել է վիհի մեջ։ Մի մասն է մնացել վերևում, էլի։ Ու Պալեգոն ցույց էր տալի, թե ոնց է անգել, ոնց է տեղավորվել։ Ունես տեղայինքը, որ տարին կլոր այդեղ բանա։ Հյուսիսային կողմա ու տարին կլոր այդեղ արև չի ներում այդ վիհի մեջ։ Բայց սարուսները չեն հալում։ Բայց այդ տարի տաք էր լնելու ու այդ սարուսները պետք է հալեր։ Երբ Աստված պատգամեց Նոին, որ առաջիկա 40 օրը անձրև է սպասվում առատ եւ ջրհեղեղ է լինելու, որպեսզի նա հասցներ կառուցել տապանը, խորհուրդ տվեց, որ իր հետ տապանում վերցնի յուրաքանչյուր կենդանիների ծարու եւ էկ, որպեսզի նրանք փրկվեն, հա, ջրհեղեղից հետո, ինչպես բոլորս տեղյակ ենք։ Աստվածաշնչում գրված է, որ Նոյի տապանն իջևանել է Արարատ լեռան գագաթին, հենց այնպես չի դրվել Նոյի իջևան այգին, այդպես է կոչվել հիմնադրի կողմից, եւ այդ մտքով մենք այստեղ ունենք արդեն հիմքը պատրաստած, որ առաջիկա հերթական տարում մենք ունենալու ենք տապանը, ինքը արտակնապես մոտեցված է լինելու այնպիսի տեսքին աստվածաշնչյան, ինչպես աստվածաշնչում բնութագրվում է, ամբողջ փայտային արտաքին տեսքով երկհարկանի, պատկերացրեք 7 մետր բարձրությամբ է լինելու։ Երկրորդ հարկից մենք տեսարան ենք ունենալու դեպի Արարատ լեռը, իսկ առաջին հարկում սպասվում է թեյախմության, գրքասերների համալ ընթերցանության սրահ, իսկ երկրորդ հարկում արդեն տեսարան կլինի դեպի Արարատը։ Մենք հաջորդ տարվան խոստանում ենք մեր հյուրերին գալ եւ վայելել Նոյի տապանը, Նոյի իջևան մշակութային այգում։ Անկախ այն բանից, թե Նոյան տապանի առեղծվածն ամբողջապես բացահայտված է թե ոչ, միևնույն է։ Այն կշարունակի գրավել մարդկության հետաքրքրությունն ու շատերին կմղի դեպի այդ պատմության հետքերի որոնումներ։ Արարատի երկիրը, հայկական լեռնաշխարհի Սուրբ Կետը, Անեցքի ավարտը։ Նոր կյանքը, որ սկիզբ է առել հայոց հնամենի աշխարհում։ Մենք որպես քրիստոնյա ազգ հակված ենք հավատալ, որ Նոյեն իր տապանով իջևանել է հենց հայկական լեռնաշխարհում եւ հենց Արարատ լեռան վրա։ Գուցե հենց դա էլ ապացույցն է, որ այստեղ է Աստված կամեցել իրագործել մարդկության փրկության եւ վերածննդի ծրագիրը։ Ոստի հարկ է, որ մեզնից յուրաքանչյուրը փնտրի եւ գտնի իր ճշմարտության տապանը եւ պատասպարվի բոլոր մեծ ու փոքր ջրհեղեղներից։ Մնացեք խաղաղությամբ։ Կհանդիպենք։ Հագուստը դրամադրել է Love Republic Armenia խանութ սրահը։